Ունես գեղեցիկ Instagram, անընդհատ սիրուն նկարներ ես post անում, գեղեցիկ reel-եր ու կարծում ես, որ այ ուր որ է բրենդերը կսկսեն ինձ գրել եւ առաջարկել համագործակցություն։ Ասեմ, որ չարաչար սխալվում ես, ուղղակի էսթետիկ գեղեցիկ Instagram ունենալով բրենդերը քեզ երբեք չեն գրելու։ Իսկ թե ինչ է պետք դրա համար, ասեմ, առաջարկում եմ այս reel-ը նայես մինչև վերջ։ Այո, կարելի է ունենալ բրենդավորված Instagram, այսինքն ունենալ ինչ-որ գունային գամմա, ունենալ ուղղվածություն եւ բոլոր reel-երը եւ ֆոտոները հիմնականում պահել այդ ուղղվածության մեջ։ Կարող եք արդեն գրել այն բրենդերին կամ կարող են հենց այն բրենդերը ձեզ գրել, որոնք որ համապատասխանում են ձեր Instagram-ի ուղղվածությանը։ Կազմիր պորտֆոլիո, որտեղ կներառես այն վիդեոները, որոնք որ համապատասխանում են հետեւյալ ֆորմատներին՝ unboxing, ինչպես ես դու նվերը տուփից հանում։ Եթե տվյալ իրը համապատասխանում է tutorial ֆորմատին, ցույց տուր, ներկայացրու, թե ինչպես է աշխատում։ Ունեցիր նաև voice over տարբերակով գեղեցիկ նկարահանված content, մանրամասն ներկայացրու, թե ինչ է իրենից ներկայացնում տվյալ ապրանքը։ Lifestyle content, օրինակ, մեկ օրը իմ կյանքում, եւ եթե տվյալ իրը, օրինակ, թեյ է, ցույց տուր, թե ինչպես ես օրդ սկսում այդ թեյով։ Եթե պորտֆոլիոդ լինի բազմակողմանի, բրենդերը կտեսնեն, որ դու կարողանում ես content-ը ներկայացնել տարբեր տեսանկյուններից։ YouTube-ի իմ ալիքում համագործակցության հետ կապված շատ reel-եր եւ առանձին վիդեոներ ունեմ, այնպես որ առաջարկում եմ անցնել bio-ի իմ հղումով եւ բաժանորդագրվել։